Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ներկա գտնվել Հայաստանի Հանրապետության դատավորների ներկայությամբ 20 բանակի նվիրված հանդիսավոր միջոցառման։ Ցանկանում եմ շնորհավորել ձեզ այս նշանակալից օրվա կապակցությամբ։ Անկասկած Հայաստանի Հանրապետությունում անկախ դատական համակարգի ձևավորման և զարգացման հարցում Հայաստանի Հանրապետության դատավորների միությունը էական դերակատարում ունեցել։ Դատավորների միության առանձնահատկությունը կայանում է դրանում, որ այն հանդիսանում է բացառիկ հարկ, որտեղ դատավորները պայմանավորված իրենց կարգավիճակով հնարավորություն են ստանում մասնակցելու հասարակական գործընթացներին։ Հատուկ ուշադրության է արժանի միության գիտական հենքը հանդիսացող դատական իշխանություն գիտոմեթոդական ամսագիրը։ Այս պարբերականը իրավաբանական հանրություն իր գործնեության արդյունավետության պայմանավորված վաստակել է իրավունքի արդի հարցերը լուսաբանող ժամանակակից և վստահելի գիտական աղբյուրի համար։ Դատավորների միության բացառիկության տեսանկյունից հատուկ ուշադրության է արժանի դատավորների իրավունքների ազատությունների պատվի և արժանապատվության պաշտպանության, ինչպես նաև դրանց անվտանգության ապահովման ուղղված կանոնադրական առաքելությունը։ Կարծում եմ, որ ժամանակակից իրողությունների պայմաններում տվյալ առաքելության իրականացումը առավել կարևոր է, քան երբևէ։ Ժողովրդավարական պետությունում չեն կարող ընդունելի լինել արդարադատության իրականացման, սահմանափակման կամ որևէ ճշմարիտ միջամտության դրսևորումներ։ Ցավոք սրտի մեր ականատես եղան նման երևույթներին։ Հետևաբար այս առումով դատավորների միությունը քիչ անելիքներ չունի։ Նշվածի հետ մեկտեղ անհրաժեշտ է նկատի ունենալ, որ իշխանությունների բաժանման ժողովրդավարական սկզբունքի առանցքում դրված է հենց դատական համակարգի անկախությունը, ինչը ենթադրում է, որ այն պետք է ազատ լինի արտաքին ճշումներից և չէ պետք է կառավարվի մնացած իշխանությունների, առավել ևս գործադիր իշխանության կողմից։ Ինչը հիշել, չկա անկախություն, եթե դատական իշխանությունը տարանջատված չէ օրենսդիր և գործադիր իշխանություններից Մոնտեսկյոյի հայտնի միտքը։ Սխալված չենք լինի, եթե ասենք, որ անկախ դատական իշխանության բացակայության պայմաններում չկա նաև իրավական պետություն։ Իսկ առանց իրավական պետություն գոյություն ունենալ չի կարող և ապահովել անձի իրավունքների իրացման և իրավաշխավորված պաշտպանության իրական ու արդյունավետ կառուցակարգերը։ Քանի որ հենց իրավական պետության ամրագրման պետությունը հավաստում է օրենքի նկատմամբ իրավունքի գերակայությունը։ Ընդ որում, դատական իշխանության անկախությունը հանդիսանում է մարդու իրավունքների ճանաչման, պաշտպանության և ապահովման երաշխիքը։ Եվ չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի Հանրապետությունը անցել է սահմանադրական և դատաիրավական մի շարք բարեփոխումների միջոցով ճանապարհով, որոնք կոչված են երաշխավորելու Հանրապետությունում դատական համակարգի լիարժեք անկախությունը և կառուցելու ժողովրդավարական զարգացած երկրների բնորոշ միջազգային չափորոշներին համապատասխան դատական համակարգ, կարծում եմ դեռ բավականին անելիքներ կան։ Գաղտնիք չէ, որ արդյունավետ դատական իշխանության առաջնային շահառուն հաստաբանությունն է, քանզի այնինչ չի կարող գործում ունենալ անկախ դատական իշխանության բացակայության պայմաններում։ Հայաստանի Հանրապետությունում դատավորների միությունը մաղթում է բեղուն գործունեությունը, որպեսզի ապահովի իր առջև ծառացած խնդիրների լուծումը և շարունակի նպաստել անկախ պաշտպանված հեղինակավոր դատական իշխանությանը, դրա զարգացմանը և հանրային ընկալման մակարդակի բարձրացմանը։ Վստահ եմ, որ 25 տարվա նշանակալից գործ ունեցող Հայաստանի Հանրապետության դատավորների միությունը նոր ուժով և եռանդով շարունակի իրականացնել իր առջև դրված խնդիրների լուծումը։ Շնորհակալություն։